Փայտե հիմքով բարձրակրունկ ասեղնագործ շատերի աչքին խիստ արտասովոր այս հողաթափերը Երևանի պատմության թանգարանի ցուցասրահի ու պահոցի այլ նմուշների հետ շուտով Չինաստան կճանապարհվեն։ Հայ կանանց դարեր առաջ կրած աքսեսուարները, հագուստները, զարդերն ու կենցաղում օգտագործած մի շարք իրեր արևելք են տանում մշակութային երկխոսության ծրագրով երկարաժամկետ էքսպոյի, ներկայացնում է Հայ-Չինական գործընկերության կենտրոնի ղեկավարը։ Երևանի պատմության թանգարանի բացառիկ հավաքածուներից գեստներ, տարազներ, արծաթագործական իրեր, առարկաներ, երաժշտական գործիքներ, գորգեր, ասեղնագործ իրեր, 134 ընդհանուր քանակով առարկաներ, այս անգամ էլի 1 տարի ժամկետով տանելու ենք Չինաստանի, արդեն կենտրոնական Չինաստանի խոշորագույն թանգարանները ցույց տալու։ Դա լինելու է Շանսի նահանգի նահանգային թանգարանում, դա լինելու է Հեբեյ նահանգի նահանգային թանգարանում եւ լինելու է Շանդուն նահանգի նահանգային թանգարաններում։ Էքսպոնատների չինական ուղևորության համար տեղափոխման հատուկ արկղեր են պատրաստել, նմուշների փաստաթղթավորում, փաթեթավորում, ապահովագրություն, ամեն ինչ արվում է ըստ միջազգային ստանդարտների։ Մեծ պատասխանատվությամբ են վերաբերում ունեցած գանձերը երկրից դուրս ներկայացնելու գործին, ասում է թանգարանի ֆոնդապահը։ Արտասահմանյան ցուցադրություն, որ միայն մեր թանգարանը ներկայանա իր հավաքածուով, Չինաստանը առաջին երկիրն է, ինչի համար շատ ուրախ ենք։ Արտագնաց ցուցադրությունները պատմամշակութային արժեքների հանրահռչակման առումով հնարավորություն են տալիս կարճ ժամկետում մեծ խնդիր լուծել, մասշտաբի էֆեկտ է գումարած դրան, Չինաստանում թանգարանները հիմնականում ձրի են, ընտանիքների խմբերի համար ընդունված կրթական ժամանցավայր։ Նախորդ 2 այցի ընթացքում մոտ 2 միլիոն մարդ եկել տեսել է մեր նմուշները, հպարտանում է Մելանիա Մելքոնյանը։ Նիմբոյում մոտ 300,000 այցելու է եղել, Սիանում 800,000-ից ավել, մոտ այդքան էլ Գուանչժոյում։ Այն այցելուները, որ այստեղ կարան, ասենք մի քանի տարում դիտեն, այնտեղ դիտում են ոնց որ մի 3 ամսում էլի։ Չէ, մեզ մոտ մի քանի տարում նույնիսկ ասեի, որ Հայաստանի կարևորագույն թանգարանների քանակը գումարենք իրար, իրենց մի ցուցահանդեսի քանակը կլինի։ Այս անգամ հայկական ցուցադրությունները կկազմակերպվեն Շանսիի, Հեբեյի եւ Շանդունի նահանգային թանգարաններում։ Մշակութային փոխանակման ծրագրերը չինական կողմի հետ Արմեն Մխիթարյանը հպարտանում է, իրենց կենտրոնը սկսել է 2022 թվականից։ Չինաստանում մինչև այժմ Հայաստանից ոչ մի թանգարան չէր ցուցադրվել, մենք սկսեցինք դա եւ առավել եւս կողքի մեր տարածաշրջանի Անդրկովկասի հանրապետություններից ոչ մեկ այդպես ցուցադրություններ չի ունեցել։ Եթե ամեն ինչ նախատեսածի համաձայն առաջ գնա, չինացի այցելուները հունիսի վերջին արդեն կկարողանան իրենց թանգարաններում ծանոթանալ հայկական էքսպոնատներին։ Մշակութային նախագծի պատասխան ակցիայով առաջիկայում մեր թանգարաններն էլ չինական ցուցադրություն կհյուրընկալեն։ Այս տարվա համար ունենք Չինաստանի Գուանչժո քաղաքից կգա իրանց նահանգային թանգարանը, կներկայացնենք Հայաստանի պատմության թանգարանում եւ նախատեսվում է Սարդարապատի, ուրեմն թանգարանում ցուցադրություն Չինաստանի թանգարանից։ Կլինի եւս մեկը առաջիկա ամիսների չինական 3-րդ ցուցադրությունն այստեղ, որտեղ երբ կներկայացնեն, դեռ քննարկվում է։ Հերմինե Բաղդասարյան, Սեյրան Անտոնյան, լուրեր։